անհանգստացած էին Սաուդյան Արաբիայի խաղաղ ատոմի ծրագրի հետ կապված հրյաները եւ Դոնալդ Թրամփը շտապեց փարատել Իսրայելի կասկածները, նշելով, որ դա ուղղված չի լինելու Իսրայելի դեմ եւ մենք նաեւ տեսնում ենք, որ այդ տենդենսը, որ կա մերձավոր արևելքում զինվելու եւ նաեւ միջուկային զենք ստեղծելու մասին, դա իրավամբ կարող է բերել մրցակցության, որովհետեւ եթե օրինակ Իրանի Իսլամական Հանրապետությունը ունենա միջուկային զենք կամ Սաուդյան Արաբիան ունենա միջուկային զենք, դա բերելու է նրան, որ հաջորդը կարող է լինել Թուրքիան, որը որ որոշի հետ չմնա եւ տարածաշրջանային խախտված բալանսը պահելու համար նա փորձի եւս գնալ այդ միջուկային ծրագրով։ Բայց միջուկային ծրագրով գնալու համար ինքը տեխնոլոգիաներ պետք է ունենա։ Կամ ունենա գիտություն, որ իր սեփական գիտությունը տա այդ արտադրանքը, կամ պետություններ, որոնք միջուկային տերություններ են, որոնք կարող են ոչ հրապարակային կերպով օգնել օժանդակել այն պետությանը, որը տեսականորեն փորձում է դառնալ միջուկային տերություն։ Եթե ուշադրություն դարձնենք, ապա այս վերջին շրջանում միջուկային տերություններ դարձած գոնե առնվազն 3 պետություն այլ պետությունները օժանդակությամբ են դարձել Հյուսիսային Կորեան, Պակիստանը եւ Հնդկաստանը։ Ավելին այլ պետության օժանդակությամբ միջուկային տերություն հանձնացող երկիրը զրկվեց այդ հնարավորությունից։ Հարավաֆրիկյան Հանրապետություն միջուկային տերություններ եւ Բրիտանիայի թեթև ձեռքով այլևս ինքը ուներ ինքը միջուկային ռումբեր ուներ մի քանի հատ պատրաստած, այսինքն տեխնոլոգիաները ամբողջովին ուներ, ու ինչեւ այնպես արեցին, որ այլևս չունենա։ Հիմա այս ամենը ինչի համար եմ ասում, որտեվ թվում է թե աշխարհի վերաբաժանումը սովորական կոնվենցիոնալ պատերազմների արդյունքում դիլնի, բայց մյուս կողմից էլ հիմա ակնհայտ է, որ պետությունների մարտի դաշտում բախումը դեռևս որոշիչ չի դառնալու ազդեցության տարածքները արձանագրելու եւ սկզբունքորեն չի բացառվում, որ այս երրորդ համաշխարհային պատերազմը կամ որը կարող է ավարտվել միջուկային պատերազմով, երկիր մոլորակի համար դա վերջն է, կամ եթե այդ պատերազմը չկա, ապա պատերազմի սպառնալիքով, այնպես ինչպես եղավ 1962-ին Կարիբյան ճգնաժամի ժամանակ, այո, այդ սպառնալիքը 5 րոպե պակաս իրոք կարող է կյանքի կոչվել։ Ուստի եւ հիմա կարող ենք արձանագրել, որ աշճանաբար այդ բախումները, լարումները մտնում են նոր փուլ։ Ուրեմն մի կողմից Միացյալ Նահանգները փաստացի Իրանի դեմ հիմա ռազմական գործողությունները իրականացնում նպատակ ունենալով Իրանի տնտեսությունը ավերել, որով Իրանի քաղաքացիներին հանել փողոց, որոնք պետք է տապալեն ուրեմն այաթոլլաների ինստիտուտը։ Մյուս կողմից Միացյալ Նահանգները դառնում է հիմնական մատակարարը ամիջական եւ ուղակի Ուկրաինային տրամադրվող զենքի, մյուս կողմից միշտորդավորված, եթե պատվիրատուն եվրոպական երկրներն են, ընդ որում եվրոպական երկրները հիմա բավականին լուրջ պատվերներ են տալիս Միացյալ Նահանգներին, հիմնականում անօթաչուների հետ կապված հետախուզական տվյալների արտադրությամբ, որը հրթիռների, որը շուտով ընդ որում Ուկրաինային եւս Միացյալ Նահանգների նման հնարավորություն Խայմերսների հետ կապված տվել է, նշանակում է, որ Միացյալ Նահանգները բազմա միլիարդանոց ուրեմն բյուջե են ունենալու ռազմական ծախսերը, ընդ որում արդեն հաստատվել է 1 տրիլիոն 120 միլիարդ դոլար։ Աննախադեպ է Միացյալ Նահանգները երբեք նման բյուջե ռազմական ծախսերի չի ունեցել։ Եվ այդ բյուջեի ծախսերի մեծ մասը, ինչպես ասում են, եվրոպական հարկատուների հաշվին արվելու։ Այսինքն պատվիրատուները զենքի արտադրության, որոնք գետնի վրա պետք է կիրառվեն, դա եվրոպական երկրներն են, որոնք գումարներ են հավաքում, այդ գումարները վերջում զենքի են վերածում եւ Ուկրաինային պարտքով տալիս են։ Այսինքն մեծ հաշվով վերջին պարտք ունեցող երկիր դառնում է Ուկրաինան, որտեղ ինքը վերցնում է զենք Ռուսաստանի դեմ պատերազմում է, որպեսզի խնդիրներ առաջացնի Ռուսաստանում, որպեսզի Ռուսաստանում եւս իրականացվի իշխանափոխություն։ Այսինքն Ուկրաինայում այս պատերազմի բուն նպատակը Եվրոպայի եւ հիմա միջնորդավորված Եվրոպայի Միացյալ Նահանգների Ռուսաստանում իշխանափոխությունն է։ Առավելևս փաստացի Մանիլայում, Ֆիլիպիններում, երբ հանդիպեցին
Միացյալ Նահանգների եւ Ռուսաստան Դաշնության արտաքին գերատեսչության ղեկավարները փաստորեն արձանագրվեց Անկորիջում Ալյասկայում Պուտին-Տրամփ հանդիպման պայմանավորվածությունների մահախոսականը վերջակետ դրվեց եւ նոր սկզբունքներ, նոր մոտեցումներ։ Իդեպ Մարկո Ռուբիոն հենց դրա մասին խոսեց, որ Ռուսաստանը պետք է նոր մոտեցումներ ունենա եւ խոսեց, որ մարտի դաշտում ըստ էության իրավիճակ է փոխվում, որովհետեւ ուկրաինական կողմը կարողանում է գրեթե ամենօրյա ռեժիմով հարվածներ հասցնել Ռուսաստանի խորքերը։ Եվ իդեպ սրա մասին նաև խոսել էր Դոնալդ Թրամփը G8-ի շրջանակներում, համաժողովի շրջանակներում, նշելով, որ մարտի դաշտում այլևս ռուսական կողմը չունի այն բացարձակ առավելությունը, որը որ ուներ 1 տարի առաջ մոտավոր։ G7-ի Ուրեմն սա ինքնին fake է, գիտեք որ fake-ն է, այնք որ 44 օրային մեկը կար, որ առատից երեկո ասում էր, որ ի պաշտոն է հաղթում ենք, հետո հաղթելու ենք, հետո մեկ էլ ձայն չանեց։ Հիմա ես վստահաբար եմ ասում, որ ուկրաինական կողմի եւ սրա մասին դեպ առաջինը բարձրաձայնեց Եվրամիության ամենաբարձր պաշտոնատար անձը, չինովնիկը, Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայեն, որ ասեց Ուկրաինան հաղթում է, Ռուսաստանը հոգնած է։ Հետո տարածվեց դա քարոզչական թեզեր եւ քարոզչական օրակարգ, որի նպատակն էր քարոզչական դաշտում Միացյալ Նահանգների ղեկավարությանը համոզել, որ տեսեք, Ուկրաինան որակապես նոր վիճակում է, Ուկրաինան փաստացի հարձակվում է, Ռուսաստանը խնդիրներ ունի եւ այլն։ Բրիտանական արտադրության անօթաչուները, որոնք ռեակտիվ շարժիչով են, որոնք մեծ հեռավորություն են թռչում եւ դժվար որսելի են ռուսական հոպերի համար, հակաօդային պաշտպանության եւ հակահարթիռային պաշտպանության համակարգերի համար, բայց եկեք այսպես ասենք, հա, եթե 1-2% ուկրաինական անօթաչուներն են բաց թողածներից խոցում ռուսական թիրախները, ապա ռուսների մոտ այս արդեն 2 շաբաթ է բալիստիկ հրթիռները եւ անօթաչուները Գերան 4 տիպի, որոնք 6 կիլոմետր բարձրություն, 600 կիլոմետր ժամ արագություն, որը եւս չի բռնվում, ուրեմն 100% անոց է խոցում։ Այսինքն եթե 100 միավոր ռուսական կողմը բաց է թողում, 100-ից 100-ը թիրախին խփում է։ Ընդ որում հատուկ բաց են թողում հարվածելով Ուկրաինայի համար շատ խիստ կենսական 2 տարածքի, մեկը մայրաքաղաքին, մյուսը Օդեսային։ Ուկրաինականի դեպքում, ասենք, պատկերացրեք 10-ից 20 հազար բաց են թողում, 10-ից 20 թիրախին հարվածում է, այսինքն 1-2%։ Հիմա այդ քարոզչական հնարքը, որ արևմուտքը օգտագործում է, դրանից իրավիճակը չի փոխում, որովհետև այդ 10-20-ը, որ հարվածում են, իրականում իրենք մարդկանց հոգեբանության վրա ազդելու խնդիր ունեն։ Ռուսական կողմը ավերելու խնդիր ունի, այսինքն ռուսական կողմը երբ բալիստիկ հրթիռներով հարվածում է, այդ բալիստիկ հրթիռներով հարվածների բուն նպատակը ոչնչացումն է կոնկրետ օբյեկտների։ Ոչ թե նավթավերամշակման կանոնների ռեզերվուարներին, պաուսներին հարվածելը, որտեղ վառվի օրեր, շաբաթներ ծուխ, հա, քարոզչականով մարդկանց վրա ազդում է, այլ օրինակ, եթե ռուսական կողմը հարվածում է, նավթավերամշակման գործարանն է հարվածում, որտեղ անօթաչուների վրա 10-20 կիլոգրամ անոց պայթուցիկ կա, ասենք տրացել, այն ավերը չի կարող այդ հսկայական շենքերին բերել։ Շենքերին կարող են բերել, ասենք 4-5 բալիստիկ, կես տոննա, մի տոննանոց, ասենք ֆաբերը կամ 2 տոննանոց, որոնք շենքեր պետք է ավերեն ամեն ինչով, էլի։ Այսինքն մի քանի հազար կիլոգրամ պայթուցիկ պետք է լինի։ Եվ ռուսական կողմը թիրախային խփում է ոչնչացնելու համար, ոչ թե քարոզչության համար։ Ուկրաինական կողմը խփում է քարոզչության համար։ Նորից եմ ասում, այդ անօթաչուները չեն կարող գործանել ոչնչացնել։ Օրինակ Վարվեիսի այս վերջերս 2 օբյեկտ էր նա խփել։ Դե անպաշտպան տարածք է եւ սկզբունքորեն արագ բռնկվող, հա, տարածք է։ Օրինակ ինչու են դա խփում, որտեվ այդ տնտեսվարող սուբյեկտի հետ կապվում են տասնյակ հազարավոր մարդիկ, 100 հազարավոր մարդիկ։ Այսինքն 100 հազարավոր մարդկանց մոտ դժգոհության ֆոն պետք է առաջանա։ Բազում ասում։ Բնականաբար։
Իսկ ռուսական կողմը կոնկրետ խփում է ոչնչացնելու կոնկրետ օրինակ նավերը։ Իհարկե չի հարվածում նավերը, որ սուզվեն, հարվածում է շարքից դուրս գան, այլևս պիտանի չլինեն։ Եվ հիմա օրինակ Օդեսայի նավահանգիստ դրսից էլ նավեր չի գալիս, որտեղ բոլոր նավերը, ովքեր որ մոտենում էին, որ Օդեսայի նավահանգիստն են, բոլորը ռուսական կողմը հարվածում է։ Իսկ հիմա պատկերացրեք, որ Օդեսայի ամենաարյունատար երակներից մեկը, որը որ այդ երկրի տնտեսության հետ կապված էր, այդ նավահանգիստներն են, Սևծովի։ Եվ դա հիմա չի աշխատելու։ Իսկ եթե մինչև աշուն դա ձգվեց, դա գիտեք ինչ է նշանակում, որ ուկրաինական ժողովուրդը բավականին ծանր ձմեռ է սպասում։